Հայաստանը գործի է դնելու իր ռազմաքաղաքական ողջ գործիքակազմը։ Արմեն Գրիգորյանը սահմանին տիրող իրադարձության մասին։ Հուլիսի 20-ին ԱԳ նախարարի պարտականությունները կատարող Արմեն Գրիգորյան ընդունել է Հայաստանում հավատարագրված դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարներին։ Այս մասին տեղեկանում ենք ԱԳ-ից։ Հանդիպման առանցքային թեման Հայաստանի ինքնիշխան տարածքի հանդեպ Ադրբեջանի ոտնձգությունների արդյունքում ստեղծված իրավիճակն էր, մասնավորապես Ադրբեջանի զինված ուժերի ներխուժումը Սյունիքի և Գեղարքունիքի մարզեր, ինչպես նաև վերջին մեկ շաբաթվա ընթացքում լարվածության նոր օջախի ստեղծումը ՀՀ Արարատի մարզում երասխ բնակավայրի ուղղությամբ։ Հանդիպման ընթացքում Արմեն Գրիգորյանը նշել է, որ այդ գործողություններին զուգահեռ պաշտոնական Բաքուն հանդես է գալիս Հայաստանի դեմ տարածքային և պատմական կեղծ պահանջներով, որոնք հստակորեն մատնանշում են Ադրբեջանի գավաթողական նկարտումները Հայաստանի Հանրապետության տարածքի հանդեպ։ Շեշտվել է, որ Արցախի ժողովրդի դեմ ուժի կիրառումը զանգվածային ոչռագործությունների, այդ թվում էթնիկ զտումների հանդեպ միջազգային հանրության ոչ համարժեք արձագանքն Ադրբեջանին քաջարելել են ուժի կիրառումը դարձնել քաղաքականության մշտական գործիք, ինչը սպառնում է տարածաշրջանային անվտանգությանը և խաղաղությանը։ Այս համատեքստում Արմեն Գրիգորյանը հատուկ ընդգծել է. Հայաստանի Հանրապետությունը և ողջ հայ ժողովուրդը չի հանդուրժելու իրավունքների մասին խախտումներ։ Այսօր ՀՀ զինված ուժերը լիարժեքորեն կատարում են Հայաստանի տարածքային ամբողջականությունը երաշխավորելու իրենց պարտականությունները։ Հայաստանը գործի է դնելու իր ռազմաքաղաքական ողջ գործիքակազմը, համագործակցելով նաև համապատասխան երկկողմ և բազմակողմ ձևաչափերով։ Արմեն Գրիգորյանն ընդգծել է, որ Հայաստանն ակնկալում է միջազգային գործընկերների հստակ արձագանքը Ադրբեջանի կողմից միջազգային իրավունքի նմանօրինակ ոտնահարումներին։ Առանձնահատուկ շեշտվել է, որ առանց Ղարաբաղյան խաղաղ գործընթացի վերահսկման և ի վերջո հակամարտության հանգուցալուծման տարածաշրջանը մշտապես բախվելու է անվտանգության խաթարման նոր փորձերի։ Հայաստանը պատրաստ է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության կողմից առաջարկվող մոտեցումների հիման վրա, որոնք վերահաստատվում են համանախագահության կողմից մշակված սկզբունքները, այդ թվում ինքնորոշման իրավունքը ներգրավելու Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում, նշել է Արմեն Գրիգորյանը։ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի տարածք, նրանք կշարունակեն ագրեսիվ վարքագիծը, քանի դեռ հստակ ուղերձ չեն ստացել։ Մենենդես, ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը Եվրոպայի և Եվրասիայի հարցերով պետքարտուղարների տեղակալի պաշտոնում Քերֆ Դոնֆրայդի տեխնացության հաստատման լսումների ժամանակ իր մտահոգությունն է բարձրացրել նախագահ Ջո Բայդենի վարչակազմի կողմից ազատության աջակցության ակտի 907-րդ ուղումից հրաժարվելու որոշման առնչությամբ։ Այդ մասին հայտնում է Հայդատի ԱՄՆ հանձնախումբը։ Ադրբեջանն այժմ ժամանային վեճի արդյունքում ներխուժել է Հայաստանի ֆիզիկական տարածք, և ես կարծում եմ, նրանք կշարունակեն իրենց ագրեսիվ վարքագիծը, քանի դեռ հստակ ուղերձ չեն ստացել այն մասին, որ դա անընդունելի է, նշել է Մենենդեսը։ Ազերիները սատկում են թմրանյութերից, կասկածվողը Ալիևի դուստրն է, շոկային լուր հենց հիմա։ Ադրբեջանցիները թմրանյութեր նոր չեն սկսել օգտագործել, բայց վերջին մի քանի ամիսների ընթացքում թմրանյութերի չարաշահումը ստացել է համաճարակի բնույթ։ Տեղի ԶԼՄ-ները հայտնում են, որ եթե նախկինում թմրամոլները անկախ տարիքից և սոցիալական կարգավիճակից նախընտրում էին համեմատաբար անվնաս մարիխուանան, ապա այժմ շատերը անցել են ծանր տեսակների՝ հերոինի և ափյոնի կիրառմանը։ Ադրբեջանում իրավիճակը կտրուկ փոխվել է, և վերջին մի քանի տարիների ընթացքում, երբ երկրում տարածում է ստացել սինթետիկ թմրամիջոցները, նման նյութերի օգտագործումը զգալիորեն ավելացրել է մանկսանենք ճանապարհներով։ Թմրամիջոցները ըստ ադրբեջանական լրատվականների երկիր են հասնում Աֆղանստանից և Պակիստանից։ Մեծ ջանքեր են գործադրվում Նախիջևանում, իրանա-ադրբեջանական սահմանից դուրս Եվրոպա տարածքներում Ադրբեջանի տարածքով։ Միաժամանակ մաքսանենք թմրանյութերի մեծ մասն իրացվում է Ադրբեջանում։ Միայն հուլիսի առաջին կեսին Ադրբեջանի ՆԳՆ տվյալներով Ապոլինի շրջանառությունից արգրավվել է 187 կիլոգրամ մարիխուանա, 92 գրամ բոնսայի, 3.5 գրամ մեդաթյոն և 58 կգ հերոին, 24 տոննա արտադրական կանեպ, 11 կգ մետամֆենամին, 3 կգ ափյոն, 11 տոննա կանեպ, 427 էքստազի, 15 գրամ կոկային, 59 գրամ հաշիշ, 470 պրեգաբալին։ Սինթետիկ թմրանյութերը լայն տարածում են ստացել Բաքվի տաքսիստների մոտ, որոնք առանց քնելու կարող են օրեր շարունակ ուղևորափոխադրումներ իրականացնել։ Սինթետիկ թմրանյութեր արդեն օգտագործվում են նաև դպրոցականները, մեծահասակները։ Հաճույքից օգտվում են նաև երիտասարդ աղջիկները, որպեսզի սովի զգացում չունենան և այդ կերպ ավելորդ հաշից խուսափեն։
Հաքին ԵՄԱԶ-ի Ադրբեջանի առողջապահության նախարարությունից հաստատել է, որ Ադրբեջանում ավելացել է գրանցված թմրամոլների թիվը։ 2021 թվականի հունվարի դրությամբ նրանց թիվը 33788-ն է։ Խոսքը միայն թմրամոլների մասին է, որոնք պաշտոնապես հաշվառված են, իսկ թե որքան թմրամոլ կա երկրում, անհայտ է։ Հեքին այս թղթակիցները եղել են նաև նարկոկոլեկական կենտրոնում։ Եթե նախկինում բուժում էին ստանում 25-ից 35 տարեկան մարդիկ, ապա այժմ ավելացել է նաև դեռահասների թիվը։ Կենտրոնում բուժում է ստանում օրինակ 38-ամյա զինվորական, ում հայրը գիտնական է, մայրը բժշկուհի, կամ 26-ամյա երիտասարդ, ում ծնողները փաստաբաններ են, 30-ամյա կին, ով բազմազավակ ընտանիքից է։ Վերջին 6 ամիսների ընթացքում 4066 քրեական գործ հարուցվել կապված թմրանյութերի ապօրինի շրջանառության հետ։ Թմրամոլների մեծ մասը գործազուրկ է, ապրում է հարազատների հաշվին կամ զբաղվում քրեական գործունեությամբ։ Վերջին մի քանի օրվա իրադարձությունները ցույց տվեցին, որ Բաքուն կրկին փորձում է իրավիճակը տանել սրման, և դա, եթե կարելի է նման կերպ արտահայտվել, ունի իր օբյեկտիվ պատճառները։ Խոսքը մասնավորապես այն պատասխանի մասին է, որը Ադրբեջանի ԱԳ նախարարությունը տարածել էր պատասխանելով Նիկոլ Փաշինյանին և ըստ էության պնդելով, թե հավանականություններ ունի բուն Հայաստանի տարածքների նկատմամբ։ Ճիշտ է, հայկական կողմի արձագանքը երկար սպասել չտվեց, և արդեն այսօր ՀՀԱԳ-ն հայտարարեց, որ ադրբեջանական կողմը Հայաստանի հանդեպ առաջադրելով տարածքային և պատմական կեղծ պահանջներ, փորձում է մի կողմից միջազգային օրակարգից դուրս բերել Ղարաբաղյան հակամարտությունը, իսկ մյուս կողմից ստեղծել նոր բառնալիքներ տարածաշրջանային անվտանգության և կայունության համար։ Որ ադրբեջանական կողմը ոչ միայն փորձում է փոխել կամ ձևախել գոյություն ունեցող քաղաքական օրակարգը, նորություն չէ, և դա բազմիցս ընդգծել են տարբեր փորձագետներ։ Ակնհայտ է, որ Արցախյան երկրորդ պատերազմից հետո Բաքուն ամեն ինչ անում է հավատացնելու համար, թե հակամարտությունը լուծված է։ Արցախյան հիմնախնդիր այլևս գոյություն չունի, և միակ լուծելիք խնդիրը Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրումն է։ Ճիշտ է, հայկական կողմը բազմիցս շեշտել է, որ նման համաձայնագրի մասին խոսելն անհեթեթ է, քանի որ նախ Արցախյան հակամարտությունը կարգավորված չէ և չի է լինելու, քանի դեռ հստակեցված չէ Արցախի կարգավիճակը։ Բացի դրանից, Բաքուն ոչ պաշտոնական, ոչ այլ խողովակներով որևէ համաձայնագրի քննարկման առաջարկ չի արել։ Այսուհանդերձ, հարկ է նկատել, որ վերջին շրջանում Բաքվի գործողություններում նկատվում է որոշակի, եթե չասենք խուճապ, ապա առնվազն շտապողականություն, և դա, ինչպես արդեն նշվեց, ունի իր պատճառները։ Նախ Ադրբեջանի համար անսպասելիորեն գրեթե օրեցօր ավելանում է Բաքվի վրա միջազգային ճնշումը, կապված բանակցությունները վերսկսելու հետ։ Այս հանգամանքը երկու առումով և անհանգստացնում է Ադրբեջան Նախիջևանին, այս ճնշումը բավական անսպասելի էր, քանի որ հատկապես պատերազմի օրերին միջազգային հանրության անանտամ արձագանքը Ալիևին թույլ է տալիս մտածել, որ այդ առումով իրավիճակը մնալու է անփոփոխ, և բավական է միայն հայտարարել, թե հակամարտությունն ավարտված է։